Սիմեոնը նրան իր գիրկն առավ, օրհնեց Աստծուն ու ասաց. «Այժմ Տեր, խաղաղությամբ արձակիր քո ծառային, ըստ քո խոսքի, որովհետև աչքերս տեսան քո փրկություն»։ Սիմեոն արամերենից թարգմանաբար նշանակում է «ունկնդրել»։ Սիմեոնը Եգիպտոսի Պտղոմեոս երկրորդ փարավոնի պատվերով հրեական սուրբ գրքերը հունարեն թարգմանող 70 թարգմանիչներից էր։ Ավանդության համաձայն Սիմեոնը 5 տակարանի Եսայու մարգարեության գրքի թարգմանիչն էր։ Նա կարդալով «Ահա գույսը պիտի հղիանա ու որդի ծնի նախադասությունը» ենթադրում է, որ վրիպակ է, երբ թարգմանության մեջ գրում «Կինը պիտի հղիանա»։ Սակայն հաջորդ օրը ձեռագիրը վերցնելիս նկատում է, որ տեքստը փոխվել է և ոսկյա տառերով գրված է «Գույսը պիտի հղիանա»։ Հրաշքից ցնցված Սիմեոնը աղոթում է Աստծուն խնդրելով, որ իրեն արժանի դարձնի տեսնելու գույսի ծնված տիրոջ օծյալին։ Եվ Սուրբ Հոգուց խոստում է ստանում, որ մահ չի տեսնի, մինչև խնդրանքը կատարվի։ Երբ Սուրբ Գույսը 40-օրյա մանուկ Հիսուսին բերում է տաճար, Սիմեոնը մոտ 360 տարեկան էր։ Տիրոջն ընդառաջ գնալով, Սիմեոնը գրկում է մանուկ Հիսուսին և գողություն մատուցում Աստծուն ասելով. «Արձակիր քո ծառային, որովհետև աչքերս տեսան քո փրկությունը»։ Այս խորհրդավոր իրադարձությունը քրիստոնեական եկեղեցիները նշում են «Տյառընդառաջի տոն» անվամբ։ Հայ եկեղեցին «Տյառընդառաջը» որպես անշարժ տոն ամեն տարի նշում է փետրվարի 14-ին։